Very good. Main ko aki chidre sin bor bor. Kecha main ne pralo ne kham garlu. Main aki sto chidre. Anja te lechay. Apa eti vabshe morshon de. Main kome. Eti yerfek. Iko le. Այստեղ պետք է կան անի միածը կարելի է խաչել բասի կամիլը այնտեղ ստեղ չի դնելու ստեղ ոչի բան չի դնելու լավո չի չի իրականում ենք ասում հա այնքան լավ իրականում էլ խաչում ենք նորմալ է ծրագիր աշխատում բասի խաչում ենք ո՞ւր է դիմել դա դա իրա ճամբ է